Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Պայգական ինքնություն, համշեն։ Արցախի մանրադեղանունները, գրզեն։ 1920 թվականի այս օրը սկսավ Շուշիի հայերու գոդորացը։ Հաչակցություն Հայաստանի եւ Արցախի համազգով ֆրանսայի մտավորականներուն եւ խորհրդարանականներուն մասնակցությամբ։ Արցախի մարտու իրավունքներու ղարտնի արդահերտ Զեգույցը։ Ոකեգոճման արարողություն BR-ի մեջ։ Իսրայելի Հայֆա քաղաքին մեջ փածված է հայերու ցեղասպանության հրաբարակը։ Համշենցիները ժողովուրդ մնեն, ձոր ցավոք աշխարհը լավ չի ճանչնար։ Անոր համար բազմաթիվ բաժաներ կան։ Սակայն ամենեն կարևոր բաժաներեն մեկը գտնանքըսել, որ համշենցիներու ներփակվածությունն է։ Այն ժողովուրդները, որոնք կռնան բայքար մղել գող կողքի ցավոք, մեծ հաշվով այդ մեկը իրենց թղամասերուն մեջ կնեն։ Այդ վիճակը պատճառ դարնա, որ անոնցմե յուրական ճուրը մնացյալը ըն갈և որբես մեծ համայնքի մեկ մասնիկը, որուն հետևանքով անոնցմե յուրական ճուրը ինքզինք ավելի քիչ կհամարեն, քան ինչ որ է։ Մինչդեռ այդ ժողովուրդներուն խնդիրները խիստ նման են իրարու, թեև ունին նաև միայն իրենց կողմեր։ Լեզվական եւ գրոնական ճափանիշներույի վրա հիմնվելով, համշենցիներու համայնքը գրնանք բաժնել 3 հատվածի։ Հյուսիսային համշենցիներ, որոնք ափխազիո համշենցիներն են, արևելյան համշենցիներ, խոփայի համշենցիներն են, արևմտյան համշենցիներ, բաշ համշենցիներ կամ ռիզեի համշենցիներն են։ Գرزեն քյուղը գտնվի Բաքվի իշխանություններում գոմե բрнаզավ տված Թովուզ կամ Դավուզ շրջանին մեջ։ Հին ժամանակ քյուղը գտնված է Ներգավայրեն 1 կիլոմետր արևելք Գուրգեդի աճափին եւ քանի մ անգամ յենթարգված է դեղափոխություներով։ Այդ մեգագավայը քյուղին մերցագայքը բահբանված հին քյուղադեղիներու արգայությունը։ 1998 թվականին արդեն Արեմտյան Հայաստանի հայոց հինավուրց գրզենը անվանափոխված եւ ծարծա ձեր Գյունաշլը։ 19-րդ դարուն լեզգիներու հաջախ գրկնվող արշավանքներուն հետևանքով գրզեն հարուստ եւ փարեշեն բնակավայր է վերածված է Սագավամարտ եւ Աղկադի քյուղագի։ Գրզենի համար արանցնաբես գորստափերեր, Բուլղարի քլխավորած հրոսագախունփի անագնգալ հարցագումը՝ եգեգեցական դոնագադարության բահուն։ Սպանթը եւ ավարարությունը ուղեկցած էին kerchief-առությամբ։ Տեղահանվածներու մնացորդները սփրված են Հայաստանի եւ Վրաստանի զանազան վայրեր՝ հաստատված քանցակ, հիմնած քանցագի սարով եւ արեשי խանդակ քյուղերը։ Գրզենի վերապերիալ մադենակրական դեղեցություններ հայտնի չեն։ Քյուրի բազմության հնարավորինս ամփոխական ուսումնասիրության արումով առանցնագի կարևորություն եւ արժեք ունին քերեզմանոցին մեջ պահպանված դաբանակիրերը։ Գرزեն քյուղի դարածքին պահպանված են քյուղադեղի, քերեզմանոցի եւ հիմնավեր եգեգեցվող մնացորդները։ 1919 թվականին Արցախի հայերու 4-րդ եւ 5-րդ համակումարների որոշումներով Արցախը հర్చակվա ձեր Հայաստանի անբաժան մաս։ Երիտ թուրքերուն հետ ծերտ գաբեր ունեցող մուսավատական իշխանությունները եւ անցամ նահանգաբեդ նշանակված սուլտանով ամփոխությամ փոխարաձեին հայերը բնաճնջելու երիտ թուրքական փորձը Արցախի եւ մասնավորապես Շուշիի մեջ անոնք կցկտեին գրեթե նույնությամ քրկնել հայեր ու թեմ իրակորձված ցեղասպանության հանքրվանները Նման կործողություններով երիտ Թուրքերու վարչակարգը Օսմանյան գայսրության մեջ իսկ մուսավաթական իշխանությունները Արցախի մեջ գփորց էին բարակտել հայ բնակչությունը Զանգваձային գոդորազներու ժամանակ վերջինը սրգելով ինքնագազմագրվելու եւ ինքնաբաշխանվելու հնարավորութենե։ Մարտի 20-ին সুলտանով 3 օր գուդահայերուն զենքը հանցնելու համար։ Ադրբեջանական զինվորականները Շուշիի մեջ մարտի 22-ի արավոդուն գսկսին հայերու դուներու խուզարկությունը Զինաթափման անվան տակ սկսվավ Շուշիի հայերու նոր գդորացը։ Մարտի 23-ին Սุลտանովի եւ Թուրք-սպաների ուղեկավարությամբ, թաթար զինվորները, քրդական հրոսակները եւ իսլամ մոլերանտ ամփոխը ներխուժեց Շուշիի հայկական թագամաս, սկսավ գդորել խաղաղ բնակչությունը, չխնայելով անգամ գիները, ձերերը եւ երեխաները։ Շուշին գրեթե ամբողջությամբ երգիզվեցավ։ Մահեփարգաված շուշի հայության Փեգորները 5-6000 ած, Մահաբուրց փախան վարանտա եւ թիզակ։ Այստեղ 3 օրվա ընթացքին քանթած եւ գրագի մտնած են 7000 դուն եւ որոշ աղբյուրներով համաձայն մորթած են 12000 ած։ Արեմտյան Հայաստանի ղարավարությունը ցավով գնշե, որ յուրականչու ժողովուրդը որ ցունի իր սեփական բédությունը միշտալ ենթագայ է ցեղասպանվելու եւ մասնատվելու։ Այդ ե պատճառը, որ մենք կհայդարարենք, որ Նուբար Փաշայի Հայաստան պետության շարունակականությունն ենք։ Օգտվելով Արիթեն մեկ անգամ եւս կբարձրացանենք, որ Բաքվի իշխանությունները մազաչապ անգամ չեն փոխած իրենց իրագան թեմքը եւ կշարունակեն մնալ նույն քոչվոր եւ վայրակ ժողովուրդը, որ մինչեւ օրս չի գտնար ծավալորվել իբրև միասնական ազգ եւ կշարունակեն իր քոչվորական հadoop գենսացեւը։ Հիշեցնենք, որ իր դիմաց կանգնած է հազարամյակներե iegox սեփական թիմակիձով, մշակույթով եւ pedagogic ունեցող փնիկ ազգը։ Ֆրանսիայի սենատին մեջ դեր ունեցավ հայացություն Հայաստանի եւ Արցախի խորագիրը գրող բացարիք համաժողով ֆրանսացի ագանավոր մտավորականներու եւ խորհրդարանականներու մասնակցությամբ։ Ֆրանսացի մտավորականներն իրենց խոր մտահոգությունը հայտնելին Ադրբեջանի Գողմեշ Շարունագափար եւ Անտակույց Քերբով վարվող հայատյաց եւ ցեղային զդման քաղաքականության վերաբերյալ, ահազանգ հնչեցնելով վերջինս հետևանքով Արցախի ժողովուրդին աર્ચեփ Զարածած Քոյա Փանական սպառնալիքներուն համար Եվ գոչ ուղեցին միջազգային հանրության անհաբախ կորձուն քայլեր ձեռնարկելու Արցախի շրջափակումը վերացնելու եւ Արցախահայության իր հայրենի հողին վրա անվտանգ եւ արժանապատիվ ապրելու իրավունքը երաշխավորելու համար։ Համաժողովի ավարտին ամփոփիչ ելույթներով հանդես եկան Սենատի եւ աշքային ժողովի մեջ Ֆրանսա-Հայաստան բարեգամական խմբերու նախակահներ Ժիլբեր Լյուկ դվինաս եւ Ան Լորանս Փեթել Արցախի հետ բարեգամության շրջանագի նախագահ Ֆրանսัว Փոփունի եւ Ֆրանսայի մեջ Արցախի ներգայացուցիչ Հովհաննես Քևորքյան։ Արդեն երկար ժամանակ է իվեր Ֆրանսայի դարբեր շրջաններու պատկամավորներ մշտական գաբի մեջ են Արեմտյան Հայաստանի նախակահին եւ գառավարության անդամներուն հետ մասնակցելով Հայաստանի եւ Ֆրանսայի մեջ Արեմտյան Հայաստանի գողմե գազմագերբվող դարբեր միջոցառումներուն։ Բոլորովին վերջերս Ֆրանսիայի Ալպ-Մարտիմի շրջանի บัติկամավոր դիգին Ալեքսանդրա Մարտինին շնորհվեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության բաժվոր քաղաքացիի գոչումը Արցախի Հանրապետության Մարտու իրավունքներու ղաշտանը մարտի 21-ին հրաբարագadze արդահերտ Զեգույց, ուր համաբարփակ եւ մանրամասն դերբով 100 գեդերու միջոցով գներգայացվին 7 անհադական իրավունքներու, 5 խոցելի խումբերու եւ 4 հավաքական իրավունքներու խախտումներուն վերապերիալ դվյալներ։ Ամբողջական շրջ çapակման զուգահեռ Ադրբեջան միջումնավոր գերբով գք հատար է Արցախի գենսական նշանակության ենթագարուցվածքերու գազամատակարարման, էլեկտրամատակարարման եւ գաբի ու հաղորդակցության բնագانون աշխատանքը նបադակ ունենալով ալ ավելի սրել առանց այնալ ցանը մարտահրավարական ճկնաժամը և մարդկային դարաբանդներ պատճարել ինչպես նաև ոչնչացնել արցախի բնիկ հայկական բնակչությունը համանգան և հոգեբանական ահապեկմամբ ցանկի համար անդանելի պայմաններու ստեղծմամբ ցեղային զդմամբ Արևմտյան Հայաստանի Ղարավարությունը Դագավին 2021 թվականին արձականկելով Շուշիեն բրնի դեղահանված մերփնիկ ժողովուրդին իրեն հասցեի ակրված փողոք թիմումներուն թիմա ձե մարդու իրավունքներու միջազգային դադարան որը վարույթ ընդունած է դաս է ավելի թիմումներ։ Կորձընդածը շարունակական է եւ առաջին դադագան կորձընդածեն յետ՝ ըդի լսվին մյուս փոլոր փողոքները ընդեմ Բաքվի իշխանություններուն։ Երգու 2023 թվականի ապրիլի 24-ին ժամը 11-ին Բիարիցի մեջ տեղի ունենա հայերու թեմ իրականացված ցեղասպանության զոհերու հիշադակին նվիրված ողքեգոճման արարողություն։ Ագուր Արմենիա-բասկերու երգի Ֆրանսա-Հայաստան մշակութային միությունը գահ հրաւիրեց ցես մասնակցելու 1915 թվականի հայերու ցեղասպանության 108-րդ տարելիցին։ Մաշտոնագան արարողությունը դեղի পিডի ունենա բիարիցի բադերազմի հիշադակի հուշահամալերի գոթողին մոտ քաղաքաբեդ മൈդեր 아րոստեգեի եւ այլ անցերու ներգայությամբ ագուր արմենիա միությունը գցանղա հանդիպիլ ցեզմե շադերուն հարքանկի դուրկ մածուցելու այս ցեղասպանության նահադակներուն եւ անոնց զավակներուն որոնք կգրեն ֆրանսայի գոմե ջանջցված բայս ցրկական բետության գոմե դագավին շղթված ողբերկության ցավը Արևմտյան Հայաստանի ղարավարությունը հրավիրված է BIAR-ի մեջ դեղի ունենալիք միջոցառման եւ իր հադուկ պատվիրակությամբ՝ BID-ի մասնակցի ՀայերուԹեմ իրակորձված ցեղասպանության զոհերու ողկեգոճման արարողության։ Դեղին է նշել, որ ավանդույթի համաձայն Արևմտյան Հայաստանի ղարավարությունը ապրիլի 26-ից 28-ին Ձիձերնագաֆերտի ու Շահամալերի դարածքին BID-ի դادرե ՀայերուԹեմ իրակորձված ցեղասպանության զոհերու ողկեգոճման արարողություն։ Իսրայելի Հայֆա քաղաքին մեծ դեղի ունեցավ հայերու ցեղասպանության հրաբարագի եւ ցուսանագի բացման արարողություն։ Գահիցնեն Երուսաղեմի հայոց բադրիարքութենեն եւ Հայֆայի հայ, հայ, հայ համայնքեն։ Նախադեсված է որ այս փողոցին վրա բิดի դեղաթրվի նաեւ հայերու թեմ իրականացված ցեղասպանության նվիրված հուշարձան։ Հիշեցնենք որ Դագավին 2022 թվականի հոկտեմբերի 25-ին Հայֆայի քաղաքային խորհուրդը իր որոշմամբ ճանցცა ձեր հայերու թեմ իրակորձված ցեղասպանությունը։ Հոชադեգի փանալու նախագիծը հեղինակած է HiFi-ի քաղաքային խորհրդի անդամ Նիշ Շուբեր։ 2020 թվականին նման որոշում գայացուցած էր Փեթա Դիկվայի քաղաքային խորհուրդը։ Հանդիսավոր ցերնարգին ներգա եղած են եւ ելույթ ունեցած HiFi-ի քաղաքաբեդ Աինատ Քալիս, Իսրայելի մեծ հայաստանի տեսփան Արման Հակոբյան, Երուսաղեմի հայոց ጳฎրի արքության Թիվանաբեդ Դեր <a> աղան Ափեղա Քոկչյան եւ այլ աշտոնադար անցեր։ Այժմ Մյասին ու կընտրենք հայ ժողովրդական Յարուկ Մունիմ եւ Մադիս Մատնիկը երկերը։ Ասկաններ մեր այսօրվան լրահոսը։ Ինչ նոր հանդիպում մնացեք բարիավ։